Բարի երեկո։ Ուկրաինայի արևելքում իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Կողմերն արդեն տարբեր երկրներից հնչող կոչերն ու հայտարարությունները բավարար չեն համարում։ Նրանք հարցի լուծման համար հստակ գործողություններ են ակնկալում։ Նման գործողությունների ակնկալիք ունի նաև Իրանը Եվրամիությունից։ Արտաքին գործերի նախարարն Իրանի դեմ իրականացված կոնկրետ գործողությունների համապատասխան գնահատական է պահանջում։ Նրա հոսում նորություններ կան նաև Արցախի մասին։ Ռուսաստանի և Իրանի արտաքին գործերի նախարարները հանդիպման ժամանակ քննարկումներ են ծավալել նաև Արցախի շուրջ։ Միջազգային լրահոսից այսօր առանձնացված թեմաների մասին առավել մանրամասն առաջիկա րոպեների ընթացքում։ Ուկրաինայի արևելքում իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Բախումներից խուսափելու համար կողմերն արդեն հստակ գործողություններ են ակնկալում շարունակ կոչեր ու հայտարարություններ հնչեցնող երկրներից ու կազմակերպություններից։ Եվրոպական և Եվրատլանտյան ինտեգրման հարցերով փոխվարչապետ Օլգա Ստեֆանիշինան ասել է, որ Կիևն արևմուտքից ակնկալում է ոչ թե քաղաքական կոչեր, այլ գործողություններ, որոնց թվում կլինեն նաև Ռուսաստանի և Հյուսիսային հոսք երկուսի դեմ պատժամիջոցների խստացումը։ Իրավիճակի կարգավորման շուրջ հստակ գործողությունների ակնկալիք ունի նաև Ուկրաինայի նախագահը։ Երեկ հայտնի դարձավ, որ նախագահ Զելենսկին դիմել է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին խնդրանքով, որպեսզի վերջինս օգնի Ուկրաինային հյուսիսատլանտյան դաշինքին անդամակցելու հարցում։ Եթե Միացյալ Նահանգները ցանկանում են մեզ տեսնել ՆԱՏՕ-ում, ապա պետք է այդ մասին ասեն ուղիղ և անեն դա, ոչ միայն աջակցության խոսքերով, հայտարարել է Զելենսկին, հավելելով, որ երկիրը Ռուսաստանի հետ դիմակայություն ամրապնդելու համար ֆինանսական աջակցության և շատ զենքի կարիք ունի։ Այս ամենին զուգահեռ շարունակվում են Ռուսաստանի հասցեին հնչող մեղադրական հայտարարություններն ու դրանց տրվող պատասխանները։ Այն կոչերին, որ Ռուսաստանը պետք է բացատրություն տա, թե ինչով է պայմանավորված զորքերի տեղաշարժ, արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը պատասխանել է։ Հարց են տալիս, թե ինչ է անում Ռուսաստանն Ուկրաինայի հետ սահմանին։ Պատասխանը շատ պարզ է. «Մենք այնտեղ ենք ապրում, սա մեր երկիրն է»։ Լավրովը նաև խորհուրդ է տվել բոլոր երկրներին ներառյալ Թուրքիային չխրախուսել Կիևի ռազմատնչությունը և լավ վերլուծել Ուկրաինայի իշխանությունների հայտարարությունները։ Ռուսաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը շեշտել է, որ հեղինակության համար պայքարում Ուկրաինան կարող է ընկնել անխոհեմ գործողությունների մեջ։ Միջազգային լրահոսում նորություններ կան նաև Արցախի մասին։ Այս անգամ Թուրքիային ոչ հաճելի հայտարարություններ հնչել են Կանադայից։ Արտաքին գործերի նախարար Մարկ Գառնոն հայտնել է, որ հետաքննությամբ հաստատվել է այն, որ Լեռնային Ղարաբաղում 2020 թվականին Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմում կանադական տեխնոլոգիաներ են օգտագործվել։ Կատարված հետաքննությունը հիմք է հանդիսացել, որպեսզի Կանադայի կողմից չաղարկվեն Թուրքիա սպառազինություն և ռազմական տեխնոլոգիաներ արտահանելու թույլտվությունները։ Արտաքին գործերի նախարարն ընդգծել է, որ կանադական տեխնոլոգիաների նման կիրառումը հակասում է երկրի արտաքին քաղաքականությանն ու չի համապատասխանում Թուրքիայի կողմից տրված հավաստիացումներին։ Արցախի հարցին անդրադարձել են նաև Ռուսաստանի և Իրանի արտաքին գործերի նախարարները։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են ինչպես երկու երկրների համատեղ փոխգործակցությանը միտված շահերն, այնպես էլ արտաքին քաղաքական միշարք հարցեր ևս, այդ թվում Արցախի հարցը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հանդիպման վերջում հայտարարել է, որ իրենք կարևորել են Լեռնային Ղարաբաղում հակամարտության քաղաքական, դիվանագիտական, տևական կարգավորումը և ոչ միայն։ «Մենք ընդգծել ենք հակամարտության հետևանքների հաղթահարման և ընդհանուր առմամբ քաղաքական, դիվանագիտական, տևական կարգավորման հասնելու կարևորությունը արդար հիմքի վրա և իշա հայ ու ադրբեջանցի ժողովուրդների, ինչպես նաև քննարկել ենք, թե այս գործընթացում ինչ դերակատարում կարող են ունենալ տարածաշրջանի երկրները»,» հանդիպման վերջում հայտարարել է Ռուսաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը։ Նույն հանդիպման ժամանակ Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը հայտարարել է, որ այսօր Եվրամիության քաղաքականությունը փաստորեն նշանակում է Թեհրանի նկատմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների ամենաարմատական ուղեկցի պաշտպանություն։ Նա նշել է, որ Եվրամիությունը չդատապարտեց Իրանի ժողովրդին Բարենի և Դեղորայքի մատակարարումների խոչընդոտման Միացյալ Նահանգների գործողությունները, ինչպես նաև նա թանձում կատարված դիվերսիան։